այ բաշխումը պետք պատվերների ինչպես է կատարվել եւ գրվում է որ Աստղի բժշկական կենտրոնը որը պատկանում է նախկին պատգամավոր Սամվել Ալեքսանյանի ստացել է այս անգամ ավելի շատ պետք պատվեր քան նախկինում ինչու է այդպես տեղի ունեցել եւ նաեւ ձեզ պատկանող բժշկական կենտրոնի MIPS-ի Նորից ասում եմ, ես սեփական բժշկական կենտրոն չունեմ, հիմա ասեմ երկրորդ մասին պատասխանել։ Ձեր իմ կինը սեփական բժշկական կենտրոն չունի։ Ուրեմն մի ռոպե, ուրեմն պատասխանում եմ հարցին։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության 2019 թվականի բյուջեյով եղել է մոտավորապես 10 միլիարդ դրամի աճ։ Հետևաբար գրեթե բոլոր բժշկական հաստատությունները ստացել են ավելի շատ գումար, քան ստացել են 2018 թվականին, այդ թվում ձեր նշած շատ կենտրոններ։ Ընդհանրապես մի քանի կենտրոն Երևանում ստացել են քիչ դեռևս, որովհետև գումարների բաշխումը կատարվել է սկզբունքով, թե իրենք ինչքան ծառայություններ մատուցել անցյալ տարի, նաև վճարովի։ Ու կապվել է վճարով, ես սրա մասին բազմիցս շեշտել եմ, ու Աստղիկի, Էրեբունի, Արաբկիրի, բժշկականի դրանք բոլորը աճել են, նույնիսկ հանրապետական հիվանդանոցն է աճը զարմանալիորեն, բոլորի մոտ եղել է բյուջեի աճ, եւ այդ աճերը վերանայվելու են նաեւ տարվա ընթացքում, հնարավոր է լինել իջեցումներ եւ բարձրացումներ տարբեր բժշկական հիմնարկներում։ Կան ծառայություններ բժշկական հիմնարկներում, որոնք որ ստաբիլ մնում են անկախ կատարված այլ ծառայություններից, դա հիմնականում օրինակ դիալիզի ծառայությունն է, դա օրինակ ծննդօգնությունն է, որ ուղղակիորեն կապված է ծնունդների թվի հետ, շատ ծնունդներ է ընդունվում, հետեւաբար շատ է գումար ստանում, այսինքն այդտեղ մեր գործոն ընդհանրապես չկա։ Սրտի ծրագրերն է, որ օրինակ Stanford Life-ով գալիս են շատ դեպքերի այդ կենտրոնը տեղ են հետևաբար փոխհատուցումներում։ Այս տարի նոր ծրագրերը ներդրվել օրինակ նույն այդ կաթվածի ծրագիրը հավելյալ գումարներ ա ուղղել առաջին հիվանդանոց եւ Էրեբունի բժշկական կենտրոն, այդ շարունակական process-ը, դրա մեջ որևէ արտասովոր բան չկա։ Իջեցումներ մեծ եղել ա Սուրբ Գրիգոր լուսավորիչում, մի փոքր եղել ա Նոր Մարաշում, որը եթե կատարողականը փոխվի հնարավոր ա տարվա մեջ վերանայվի, ինչ վերաբերում ա MIPS բժշկական կենտրոնին, ուրեմն եղել ա, եթե չեմ սխալվում, 25 դարել ա 50 քանի միլիոն դրամ, այդ կենտրոնի 600 միլիոն դրամ շրջանառության շրջանակներում, այդ կենտրոնը 2017 թվականին ընդհանրապես պետք պատվեր չի ստացել, 18-ին մարտին է ստացել 25 միլիոն դրամ, ու եղել է ամենաքիչ ստացող կենտրոնը բոլոր կենտրոնների մեջ։ Հիմա մենք այդ ծրագրով մեծ վերաբաշխում ենք արել, նաև շատ ստացել են դժվարամատչելի ծառայությունների համար Գյումրիի բժշկական կենտրոնը, Գորիսի բժշկական կենտրոնը, որտեղ ես այդ կենտրոնի տնօրենն եմ եղել ընդամենը 6 տարի։ Հիմա էլ Ձերկինն է, չէ՞ տնօրենը։ Բարո, ասեմ պատահական է, որ Իջևանի բժշկական կենտրոնին ավելացվել է Վերթինը իջեցնել։ Պատահական չէ, դա շատ մտածված է եղել համահարթեցման շրջանակներում, այդ իմ ասած շապորոշները դնելով մենք փորձել ենք պեր կապ տայի սկզբունքով մարդաշնչի հաշվարկով մարզերում համահարթեցում անել, եւ եթե արհեստականորեն ժամանակին օրինակ սոցիալական անապահովների ծառայություն Իջևանում շատ աղը բերթում քիչ, ապա դրել ենք մարզային միջին ու բոլորին տվել ենք նույն գումարը, նույնը արվել է բոլոր մարզերի համար, կարող եք տեսնել նաեւ օրինակ փոփոխություններ, օրինակ Մասիսում քչացում, Արտաշատում բարձացում, չգիտեմ օրինակ Սիսիանում բարձացում, Գորիսում քչացում, այդ ամեն ինչը արվել է սկզբունքների հաշվին, սկզբունքներ ծառայությունն է այդ շուկայում, դրա համար մի քիչ ավելացել է։ Գրիգոր Լուսավորչինը հատուկ է, այո։ Ես առնչություն չունեմ որևէ բժշկական կենտրոնի հետ, որևէ բժշկական կենտրոնի սեփականատեր չեմ։ Ձեր կնոջ առնչությունը սեփականատեր չէ։ Միքի հետ կմեկնաբանեք, դրա մասին շատ եկեք։ Արդեն ասացի նույն բանը մի քանի անգամ չասեմ։ Չասեցի, բայց Լուսավորչինը հատուկ է իջեցվել։ Գրիգոր Լուսավորչինը հատուկ չի իջեցվել, տեսա Գրիգոր Լուսավորչինը հատուկ բարձացվել էր նախկինում։ Հիմա քանի որ կատարողականը իջած է աղ, այսինքն իրանք մի միլիարդ դրամ քիչ են ծախսել անցյալ դրան, որովհետև ինչքան է գիտե, ինչքան է եղել, ինչքան է 100 միլիոն մոտավորապես իջել է համարյա 1 միլիարդ։ Պարոն Թորոսյան, կարգերից մեկը գրել է, որ այսօր ձեզ ծանր օր է սպասվում Ինքայլի պատգամավորների հանդիպումը, ծանր էլ օր է։ Ծանր է։ Այնքան ծանր էր, որ այս հանդիպումը ես էի խնդրել եւ ոչ թե իրենք, պարզապես շատ սպասելով, որ տեսա իրենք չեն կանչում, խնդրեցի, որ հանդիպում լինի, օրակարգում բազմաթիվ հարցեր էր, հիմնականում պատմելու համար, թե մենք ինչ ենք անում, որպեսի այսքան նույն edge-ի վրա լինենք պատգամավորները եւ կառավարությունը, նաեւ բազմաթիվ հարցեր սկսած մեր օրենսդրական նախաձեռնությունը, վերջացած այն նույն հարցից, ինչ որ դուք հիմա այս տալիս եք, բայց ես պետքա գնամ ժողովուրդը դեռ որ նախագիծը կառավարությունը ցույց է տալիս։ Կարծում եմ, որ մարդ պետք է ձեզ մարդկային հարաբերությունը պահանջում է ձեզանից, որ դուք Facebook-յան ձեր edge-ում ներողություն խնդրեք իրենից, պատրաստվում եք ներողություն խնդրել։ Այդ հարցով զբաղվում է իմ փաստաբանը, ես ասել եմ այն, ինչ ասել եմ, իմ խոսքերից հետ չեմ կանգնում։ Պարոն Թորոսյան,
ծխելու նախագիծ ինչ փուլում է այս կառավարությունում, մի քանի շաբաթվա մեջ հավանաբար, եթե կառավարության փուլը անցնեն, կներկայացվի ազգային ժողով ու բուրըն քննարկումներ ընդունում, կիրառում եւ այնպես երջանիկ առողջ վաճառողների հետ կարողացաք գալ կոնսենսուս։ Առաջարկներ ստացել ենք, եթե չեմ սխալվում, անցյալ ուրբաթ օրը բանակցում ենք, այս պահին որևէ այլ բան չեմ կարող ասել։ Պարտքելվի նրանց բիզնեսը, թե կշարունակեն։ Մենք բիզնեսների հետ գործ չունենք, ժողովուրդ բիզնես չենք արգելում։ Մենք ընդհանրապես ծխելու վայրերի սահմանափակում ենք դնում, որպեսզի պաշտպանենք մեր քաղաքացիների, այդ թվում ծխող քաղաքացիների առողջությունը։ Շնորհակալություն, գնացի։